օր հարգելի ունկնդիրներ, ձեզ հետ է Legal Podcast-ը լոսյութի շրջանակներում, ձեզ հետ են Անին, Սոնան եւ Անին ու Սոնան այսօր ունեն հյուր։ Անի ողջունիր եւ ներկայացնենք մեր հյուրին։ Ողջույն բոլորին։ Այսօր շատ հետաքրքիր թեմայի մասին ենք խոսելու, կարծում եմ բոլորդ հարցեր կունենաք դրա վերաբերյալ եւ կներկայացնես մեր հյուրին։ Այսօրվա մեր հյուրը Virtuos խորհրդատվական ընկերության համահիմնադիր եւ տնօրեն Հարկայինի գուրու Համլետ Դանելյանն է։ Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ, շնորհակալ եմ հրավերի համար։ Առաջարկում զրույցը բաժանենք երկու մասի, քանի որ վերջին շրջանում կատարվել են բոլորիս վրա ազդող փոփոխություններ հարկային ունեցույթում, թե ֆիզիկական անձանց մասով եւ թե բիզնեսի մասով, այսինքն իրավաբանական անձանց մասով, կարող ենք զրույցը բաժանել երկու մասի, սկզբում անդրադարձ կատարենք ֆիզիկական անձանց մասով կատարված եւ արդեն նախատեսվող փոփոխություններին, հետո կանցնենք բիզնեսին։ Ու սկսենք բնականաբար հարկային դրույքաչափերի փոփոխություններից, որոնք 2019 թվականի հունիսին կատարված մեծ փոփոխությունների փաթեթով ուժի մեջ մտան, որոնց հետևանքով փոխվում են հիմնական դրույքաչափերը, որոնք այն հայրկերի, որոնք որ գանձվում են ֆիզիկական անձանց աշխատավարձերից եւ նմանատիպ եկամուտներից։ Առաջին փոփոխությունը դա եկամտային հարկի փոփոխությունն է։ Ուզում եմ նշեմ, որ այստեղ տեղի ունեցավ ոչ միայն դրույքաչափի փոփոխություն, այլ համակարգի փոփոխություն, այսինքն պրոգրեսիվ հարկումը, որը որ մենք ունենք առաջ, այսինքն հարկման դրույքաչափը, երբ որ աճում է մարդու եկամուտների չափից կախված, փոփոխվեց համահարթ համակարգով, այսինքն անկախ մարդու եկամուտների քանակից, մարդը հարկում է ֆիքսված դրույքաչափով։ 23% սկզբնական դրույքաչափներ, որը հետագայում դարձավ 22, այս տարի գործում է 22%-ը, հետագայում մյուս տարի պետք է դառնա 21 եւ ամենավերջում դա հաստատվի 20% դրույքաչափի վրա եւ այդպես էլ չփոփոխվի ու մնա 20%։ Սրան զուգահեռ սոցիալական վճարի փոփոխություն տեղի ունեցավ, որը այս պայն 2.5% է, հետագայում պետք է դառնա մյուս տարի 3.5 եւ 4.5%։ Կներեք, այստեղ սխալվեցի, հիմա 3.5 է արդեն, 2.5-ից դարձավ 3.5 եւ կդառնա 4.5%։ Այսինքն փաստացի պահվող գումարի մեջ դեռևս նվազում տեղի չի ունեցել, ուղղակի փոխվել են հարկերի բաշխումը։ 25.5% ինչպես պահվել է առաջ, այնպես էլ պահվում է հիմա։ Իհարկե դա վերաբերում է սոցիալական վճար կատարող անձանց, այսինքն 74 թվականի հունվարի 1-ից հետո ծնված անձանց։ Իսկ դրանից առաջվա մասով եկամտային հարկի նվազումից փաստացի շահել են, քանի որ սոցվճարի ավելացումը իրենց վրա փոփոխություն տեղի չունեցել։ Իսկ 2023 թվականից, քանի որ ինչպես նշեցի, դրույքաչափը կդառնա 20 եկամտային հարկի մասով եւ 4.5 սոցիալական վճարի մասով, ընդհանուր հարկման դրույքաչափը, այսպես ասենք, 25.5-ից կնվազի մինչեւ 24.5։ Առաջին հայացքից թվում է, որ հարկերը կնվազեն, եթե չլներ վերջին բոլորիս հայտնի դեպքերի հետևանքով կատարված դրոշմանշային վճարի փոփոխությունը, կամ այսպես ասած 1000 դրամների օրենքը որ կար, ինչպես խոսակցական լեզվում են ասում, ինքը ի տարբերություն եկամտային հարկի, ինչքան էլ որ տարօրինակ է, որտեղ պրոգրեսիվը փոխեցին համահարթի, այս դեպքում հակառակը, հարթ 1000 դրամը փոխվեց պրոգրեսիվ եւ կախված մարդու եկամտի չափերից սկսում է 1500 դրամից մինչեւ բարձրանում է 15000 դրամ։ Որ դեպքում 1500 դրամ։ Մինչև 100,000 դրամ աշխատավարձի դեպքում 1500 դրամ է ու այսպես արդեն կախված աշխատավարձից ինքը բարձրանում է։ Այսինքն այն մարդիկ, ովքեր նվազագույն աշխատավարձ են ստանում մինչև 100,000, ու այս դեպքում մեր մոտ 68,000 է հիմա այսպես ասած մաքուր աշխատավարձը, որը 94,000-ից մի քիչ է գալի բոլոր հարկերով, այդ մարդիկ վճարում են 1500 դրամ ու հետագայում արդեն ավելի սկսում է աճել։ Ինչ շահեց բյուջեն, առաջին հարցը, եւ ինչ շահեց այն մարդու ում վրա, որ այս փոփոխությունները ազդեցին կամ ինչ կորցրեց։ Երբ որ նայում ենք տարեկան եկամուտների մասով հաշվետվությունը, որոնք ՊԵԿ-ի սայթում, Պետական եկամուտների կոմիտեի սայթում տեղադրված է, տեսնում ենք, որ 20 թվականին, 15 թվականի համեմատ Պետական եկամուտների կոմիտեն աճ է ունեցել։ Եկամտային հարկի մասով 0.2% կամ 817 միլիոն դրամ, այսինքն չնայած նրան, որ դրույքաչափը նվազել է, հարկային եկամուտները ավելացել են։ Սոցվճարի մասով էլի 20 թվին 19-ի համեմատ 32.6% աճ կամ 6 միլիարդ դրամ։ Ինչա տվել փոփոխությունները այս 6 ամսվա արդյունքում։ Այս 6 ամսվա արդյունքում, երբ որ դրույքաչափերի փոփոխություն է տեղի ունեցել, էլի եկամտային հարկի գանձումները տարօրինակորեն աճել են, այսինքն 1.9% աճ ունեն կամ 3.9 միլիարդ դրամ, եւ էլի 6 ամսվա արդյունքով սոցվճարի բավականին մեծ աճ ունենք, համարյա կրկնապատկվել է 98.5% կամ 9.8 միլիարդ դրամ։ Այսինքն առաջին հայացքից անձն աչքով տեսանելի է, թե բյուջեի հարկային մուտքերը ինչքանով են ավելացել այս փոփոխությունների արդյունքով։ Հիմա այստեղ մի հարց է ծագում, կարևոր, որը որ այդքան չի վերաբերում, այսպես ասած, ֆիզիկական անձանց ումից, որը հարկերը գանձվում են, այլ վերաբերում է հենց պետական բյուջեի մուտքերին։ Ինչով է պայմանավորված այս աճը։
խելացի դրույքաչափերի փոփոխությամբ, թե ուղղակի ստվերից մարդիկ դուրս են եկել, այսպես ասած, ինչ որ մասով իրական եկամուտներն են հայտարարել, ու ինչի հետևանքով, այո, այսպես ասած, առաջ գրանցված էին, եթե ժողովրդական լեզվով ասենք 100,000-ով, բայց ստանում էին ծրարով 200,000, հիմա 200,000 էլ գրանցվել են, ստանում են, ու հետևաբար հարկային մուտքերը չնայած դրույքաչափի նվազեցմանը ավելացել է։ Իրական երկու դեպքում էլ վատ չի, եթե նայում ենք բյուջեի տեսանկյունից։ Խնդիրը կատարվել է հարկային մուտքերը ապահովել են։ Բայց այդտեղ էլի մի կարևոր հարց կա, մենք պետք է հասկանանք, քանի որ եկամտային հարկ, սոցիալական վճար, դրոշմանշային վճար վճարում են նաև այն մարդիկ, ովքեր աշխատում են պետական համակարգում, մենք պետք է հասկանանք արդյոք այդ ավելացման որ մասն է բաժին ընկնում պետական ապարատին, այսինքն մի գրպանից մյուսը գնելու process-ին, եւ որ մասն է բաժին ընկնում հենց բիզնեսին։ Ու բնականաբար ավելորդ է նշել, որ եթե մենք ունենանք իրական աշխատավարձերի հայտարարում, այս աճերը, որ ունենք տեմպեր, չգիտեմ 30% կամ 90% կամ 2%, շատ ավելի մեծ աճ կունենանք։ Հիմա վերադառնանք սա նայեցինք պետության տեսանկյունից։ Հիմա նայենք ֆիզիկական անձի տեսանկյունից, այսինքն ինչ փոխվեց մարդու կյանքում, որը օրինակ պայմանական վերցնենք ստանում, չգիտեմ, 150,000 դրամ։ 150,000 դրամ իր աշխատավարձն է եւ տեղից կատարվում է պահումներ ու ինքը ստանում է ինչ-որ վերջնական գումար։ Օրինակը կվերցնենք սոցիալական վճար վճարողի մասով, որպեսզի թվերը ավելի ակնհայտ լինի։ 150,000 դրամ ստացող մարդը, եթե տնտեսագիտության մեջ այսպիսի հասկացություն կա, եթե ճիշտ կհիշեմ, եկամուտները 3 ձևի են լինում, այսինքն 3 տեսակի են դասակարգվում։ Դա անվանական եկամուտն է, տնօրինվող եկամուտն է եւ իրական եկամուտն է։ Անվանական եկամուտը դա 150,000 դրամն է, այսինքն ինչքան է քո աշխատավարձը կազմում։ Գրանցվածը, չգիտեմ, 150,000 դրամ, դու ստանում ես ոչ թե 150,000, այլ մեկ այլ գումար, բայց անվանական քո եկամուտը 150,000 դրամ է։ Տնօրինվող եկամուտը դա այսպես ասած ժողովրդական լեզվով մաքուր աշխատավարձն է։ Այսինքն այն աշխատավարձը, որը մարդուն մնում է բոլոր պահումները հարկային գործակալի կողմից կատարվելուց հետո։ Դե հարկային գործակալի ինստիտուտը կարճ ասեմ, այն ինստիտուտն է, երբ որ մարդու եկամուտներից, օրինակ աշխատավարձից իր հարկերը վճարում է ոչ թե հենց ինքը, այլ կազմակերպությունը, որը հանդիսանում է իր գործատուն, հարկային օրենսգրքի 29-րդ հոդվածի համաձայն կազմակերպությունը անձեռնարկատերերը եւ նոտարները հանդիսանում են հարկային գործակալ ու այդ պարտավորությունը, այսպես ասած, իրանց վրա է դրված մեր օրենսգրքով, այո։ Տնօրինվող եկամուտը 150,000-ի դեպքում, որը առաջ կկազմեր 110,500 դրամ, հիմա դարձել է 108,750 դրամ, այսինքն տնօրինվող եկամուտը հաստատի նվազել է։ Եթե չլիներ դրոշմանշային վճարի փոփոխությունը, ստեղ ուրիշ պատկեր կունենանք, բայց այդ ցավալի փոփոխության արդյունքում, այսինքն ցավալի դեպքերի հետևանքով կատարված անհրաժեշտ երևի թե փոփոխության արդյունքում, մենք ունենք այս պատկերը, որ աշխատավարձը նվազել է։ Եվ երրորդ եկամուտի տեսակը դա իրական եկամուտն է, կամ այսպես ասած այն արժեքն է, որ ունի այդ 110,000 կամ 108,000 դրամ, այսինքն լավ, մարդու եկամուտը օրինակ 110,000-ից նվազեց մինչև 108,000։ Ինչ կարա ինքը անի այդ 108,000 դրամով, այսինքն ինչքանով այդ 108,000-ը գնող ունակ։ Եթե հաշվի առնենք, որ վերջին շրջանում եղած սղաճը, գնաճը, տնտեսական տարբեր process-ները, դոլարի գնի վալենտականությունը ու դրա հետևանքները շուկայում, բնականաբար երբ բոլորիս ակնհայտ է, որ բացի նրանից, որ այդ 110,000 դրամը դառել է 108,000 դրամ, ու կոպեկները չեմ ասում վերջին թվերը։ Այդ եղած 108,000 դրամն էլ արդեն շատ ավելի պակաս արժեք ունի, քան կունենար այն գումարը, որով առաջում է։ Այսինքն մենք հստակ այս արդյունքում տեսնում ենք, թե ինչ է այս բյուջեն, եւ տեսնում ենք, թե ինչ կորցրեց ֆիզիկական անձը, եթե իր աշխատավարձը չի փոխվի։ Ամփոփելու համար էսա առաջին մասի ինֆորմացիան, եթե սրա մասով հարցեր ունեք, սիրով կլսեմ, եթե չէ, արդեն կանցնենք բիզնեսի մասով մեր նախատեսվող փոփոխություններին, որոնք ոչ թե արդեն կատարվել են, այլ դեռ նախատեսվում են տարբերություն ֆիզիկական անձանց մասին։ Ինձ թվում է, չէ, երևի անցնենք։ Ինձ էլ է թվում։ Անցնենք վերջում, եթե ինչ-որ բան բաց մնա։ Շատ լավ։ Ուրեմն անցնենք ինֆոյի երկրորդ մասին ու խոսենք սպասվող, ու այսպես ասեմ, հայտարարված փոփոխություններին բիզնեսի մասով։ 2020 թվականի դեկտեմբերի 30-ին, այսինքն վերջին աշխատանքային օրը, մի փաստաթուղթ հրապարակվեց վարչապետի 1455 գծիկ-L որոշումը, որը այսպես վերնագրված էր հարկային քաղաքականության ճեղքի կրճատման մասին որոշում, որով սահմանվում են, այսպես ասած, որը ինքը ոչ թե փոփոխություններ, այլ փոփոխությունների քաղաքականություն էր սահմանում, որը որ ենթադրում հետագայում պետք է մշակվեն եւ կամ արդեն մշակման process-ի մեջ են փոփոխությունները հարկային օրենսգրքում։ Նախատեսվում են փոփոխություններ հետեւյալ մասերով։ Նշեմ, հետո առանձին կանադառնամ իրանց բացասական հետևանքների եւ եթե լինի ինչու՞ չէ նաեւ դրական կողմերի մասին։ Առաջին կարևոր բանը, որ կուզենամ առանձնացնել, դա ԱՀ-ից ազատված գործակների շրջանակը կրճատելու միտումն է, որ մենք տեսնում ենք այդ փաստաթղթում։
Երկրորդը դա միկրոձեռնարկատիրության համակարգի էական վերանայումն է, այսինքն համակարգը ենթադրվում է, որ ամբողջովին պետք է փոփոխվի, եւ երրորդը, որ կուզենայի նշել, շրջանառության հարկի շեմի իջեցում եւ դրույքաչափի բարձրացում։ Հիմա անդրադառնանք առանձին մի փոքր խոսենք դրանից։ Առաջինը, ինչպես նշեցի, նախատեսվում է կրճատել ԱԱՀ-ից ազատված գործարքների շրջանակը, մասնավորապես, որպես օրինակ տվյալ փաստաթղթում ներկայացվում են առողջապահական ու կրթական ծառայությունները, որոնք այս պահին ազատված են ԱԱՀ-ից, այսինքն 20% ավելի էժան արժեն։ Իհարկե, բնականաբար ակնհայտ է, թե այդ ազատված գործարքների շրջանակից այդ ոլորտի եւ մնացած ոլորտների ծառայությունները դուրս բերելու է այդ ծառայությունների սակագների 20%, ինչու՞ չէ նաեւ ավելի թանկացմանը, որը բացասական հետևանքի մասին իսկ ում ավելորդ է խոսել։ Այո, առողջապահական ոլորտը, ինչու՞ չէ նաեւ կրթական ոլորտը, ես այդպեսի վերլուծություն չունեմ, համեմատական չեմ կարող տանեմ, բայց միջին վիճակագրական քաղաքացիությունը կարծում եմ, որ այնպես չի, որ շատ հասանելի է։ Երկրորդը նախատեսվում են փոփոխություններ, ինչպես նշեցի, միկրոձեռնարկատիրության համակարգի մասում, այսինքն էականորեն վերանայում պետք է լինի այստեղ փաստաթղթի։ Սա ամենատանօրինակ մասն է կոնկրետ իմ համար, ինչի, որովհետև միկրոձեռնարկատիրության համակարգը համեմատական առումով նոր է, ինքը ընդամենը 20 թվականի հունվարի 1-ից է գործում ու ներդրվել է հենց այն մարդկանց կողմից, ովքեր որ մշակել են այս հերթական փոփոխությունների փաթեթը։ Այդ դեպքում հարցածագում, թե ինչու ի սկզբանե այդ միկրոձեռնարկատիրության համակարգը լավ չի մշակվել, այնտեղ բավականին ռիսկեր կան եւ որպես մասնագետ ես բնականաբար կիսում եմ այս մտահոգությունները, որ կան պետական համակարգի կողմից, բայց կարծում եմ արդար չի բողոքել օրենքի կիրառումից, եթե օրենքը դու ես գրում։ Այսինքն կարելի ավելի, չգիտեմ, երկար մշակել, կարելի մասնագետների կարծիք հարցնել։ Օրինակ, ինչա նախատեսվում։ Նախատեսվում է, որ միկրոձեռնարկատիրության կողմից դուրս գրված հաշվարկային փաստաթուղթը շահութարկով աշխատող կազմակերպությունների, տնտեսվարող սուբյեկտների համար չի լինելու ծախս հիմնավորող փաստաթուղթ։ Այսինքն, եթե մարդը իր պայմանական բեռնափոխադրման ծառայությունը ձեռք է բերել միկրոձեռնարկատերից եւ դրա համար վճարել է 200,000 դրամ, չի կարողանալու իր շահութարկով նվազեցում կատարել եւ կորցնելու է դրա 18%-ը կամ մոտ 50,000 դրամ մի քիչ։ Բնականաբար այստեղ հարցածագում, թե ինչպես է փոքր բիզնեսն աշխատելու մեծ տնտեսվարողների հետ, որի խնդիրը առանձայն էլ կա, այսինքն բոլորին հայտնի է կոնկրետ այն գործունեությունը, որը ես եմ ծավալում այդ ոլորտում, հայտնի է այդ խնդիրը, որ մեծ խանութները, մեծ ցանցերը եւ այլն հրաժարվում են աշխատել փոքր բիզնեսի հետ, պահանջելով ԱԱՀ-ով հաշիվ կամ մասնագիտորեն ասած հարկային հաշիվ։ Եվ դեռ հիմա եթե կա այդ խնդիրը, միայն ԱԱՀ-ի մասով, շահութարկի մասով, երբ որ այս ամեն ինչը լինի, բնականաբար այլևս փոքր բիզնեսը, իսկ փոքր բիզնեսը չի կարող մրցել մանրածախ առևտրում մեծ բիզնեսի հետ, իրան մնում է մի շանս մատուցել ծառայություն մեծ բիզնեսներին, այս դեպքում էլ այդ պատուանը բնականաբար փակվում է, ու ստեղ մենք ուղղակի խնդիր ենք ունենալու ու հատկապես բեռնափոխադրում իրականացնող տնտեսվարողները, այսպես առաջին հայացքից միանգամից իմ մտքին գալիս է։ Երրորդը շրջանառության հարկի շեմի իջեցում եւ դրույքաչափերի էական բարձրացում։ Էական բարձրացումը դա ոչ թե 1-2%-ն է, այլ շատ ավելի բարձր։ Մասնավորապես լուրեր են շրջանառվում, որ նախատեսվում է շրջանառության համակարգի դրույքաչափերը այնքան բարձրացնել, որ մարդու համար, բիզնեսի համար, այսպես ասեմ, էական չլինի ինքը, որ համակարգում է աշխատում, ինքը սենց կամավոր գնա ԱԱՀ-ի դաշտ։ Դե ինչ ասեմ, հարկային դրույքաչափ բարձրացնելու համար առանձնապես երկար մտածել պետք չի, այսինքն ավելորդ հարկային մուտք ավելացնելու առաջին գործիքը բնականաբար ինչ է, հարկը 20-ից կարող սարքենք 22, էլի։ Որովհետեւ տարօրինակը այն է, որ էլի 1 տարի առաջ շրջանառության համակարգի շեմը բարձրացվել է, այսինքն 58 միլիոն 350,000 դրամի փոխարեն սահմանվել է 115 միլիոնը, որպեսզի ավելի շատ մարդիկ կարողանան շրջանառության հարկի համակարգում գործել, ու այսօր միանգամից այդ շեմը իջեցվում է, դրույքաչափն էլ բարձրացվում է։ Ու ստեղ հարցը առաջանում, չգիտեմ, ինչ վերլուծություն կա, ինչ հիմնավորումներ ունի այս ամեն ինչը, ինչն է։ Այսինքն, երբ որ մենք նայեցինք ֆիզիկական անձանց մասով, ոնց նայեցինք ինչ շահեց բյուջեն ու ինչ շահեց կամ կորցրեց ֆիզանձը։ Հիմա այս մասով մեր համար ակնհայտ է բիզնեսը ինչա կորցնելու, մենք պետք է հասկանանք արդյոք պետության շահածը արդյունքում կոմպենսացնելու այդ վնասները, որ բիզնեսը կրելու է։ Ու նշենք, որ միկրոձեռնարկատիրության շրջանառության հարկման հատուկ համակարգերում բնականաբար գործում են փոքր բիզնեսները, որոնք առանձնել շատ մարժա չունեն։ Այսինքն, այստեղ բնականաբար կան բիզնեսներ, որոնք օրինակ 10 հատ փոքր բիզնես են դառնում մի հատ մեծ բիզնեսից, բայց դրա պատճառով են մնացած 95%-ին վնասելը մի քիչ կարող է արդար չի ու ավելի լավ է երևի թե մտածել, չգիտեմ, ես դրա մասնագետը չեմ, դա մի քիչ ավելի իրավաբանական կարգավորումն է երևի, բայց այնց ինչ որ օպերատիվ հետախուզական միջոցառումներ կամ ինչ որ նոր համակարգ մտածել, որով որ կարելի է վերահսկել այդ ամեն ինչը ու այդ մարդկանց պատժել, ոչ թե այն մնացած համակարգին էլ հետը։ Ու ֆիզիկական անձանց մասով էլ մի փոփոխություն կա,
որը շատ կարևոր փոփոխություն է, բայց շատ շուտ է իր համար ես կարծում եմ։ Նախատեսվում է ներդնել եկամտային հարկի այնպիսի կարգավորումներ, որոնք որ արդեն ֆիզանձանց հնարավորություն կտան ինքնահայտարարագրման։ Այսինքն մենք խոսեցինք հարկային գործակալից, երբ որ մարդուն վճարում են 150,000, իրան 150,000 չեն տալի, ինքնա ուղղում են այո, իր հարկերը ուղղում են, իրան տալիս են այսպես ասած մաքուր աշխատավարձը։ Այս դեպքում այս մոտ այսպիսի համակարգա լինելու ենթադրում եմ, որ արդեն մարդը ինքը իր հարկային գործակալի ինստիտուտը պետքա կատարի։ Իսկ ինչով է այդ պատճառաբանում, այսինքն ինչ Չգիտեմ, բայց իմ համար շատ վիճահարույց է, արդյոք մեր հանրությունը այս պայն պատրաստ է, ունի նույնիսկ այդ տարրական տնտեսական գիտելիքները հասկանալու համար, թե ինչպես պետք է իր հարկերը հաշվի, հայտարարի, վճարի եւ այլն եւ այլն։ Ու ենթադրում եմ կլինեն այդ պասով ծառայություն մատուցող ընկերությունները, ֆիզիկական անձինք, բայց դա չգիտեմ, ֆիզանձի համար իրականում դա իմ համար ընդունելի համակարգ է ու հենց այդպես պիտի լինի, որովհետև այսօր որպես գործատու ասեմ, որ ֆիզիկական անձը չի պատկերացնում բիզնեսի վճարած հարկերը, քանի որ ինքը իր, ասենց ասած, մաքուր աշխատավարձի տերն է։ Իրան չի հետաքրքրում, որ դու իրան 250,000 վճարելու համար օրինակ 78,000 էլ պայմանական էլի, պայմանական թիվ եմ ասում, բյուջե ես ուղղում, այսինքն ինքը քո վրա, այսպես ասած, նստում է 330,000։ Այս դեպքում կպատկերացնի, բայց արդյոք մեր հասարակությունը դրան պատրաստ է, արդյոք չգիտեմ, բավականին հարցեր կան էլի, այսինքն դրան գոնե պետքա գնան քայլ-քայլ եւ ոչ թե միանգամից այս փոփոխությունները կատարեն։ Ու չգիտեմ, այս փաստաթուղթը մշակելուց ինչ փաստարկներ են հաշվի առնել կամ ում հետ են զրուցել, կարծում եմ, որ այստեղ բավականին խնդիրներ կա ու փաթեթի այս տեսքը որպես խորհրդատվական ծառայություններ մատուցող կազմակերպության համահիմնադիր ու տնօրեն միանշանակ անընդունելի եմ համարում, որովհետև մենք պետք է հասկանանք, թե այս փոփոխությունները կարճաժամկետ պարզ է, իրանք ինչ-որ հարկային մուտքեր են ապահովելու, բայց երկարաժամկետը լավ ինչ է տալու հասարակությանն այս ամեն ինչը ու արդյոք արդար է տնտեսվարողին անընդհատ մեղադրել օրենսդրության չպահպանման մեջ ու իրան դնել ավելի ռուսերեն բառը օգտագործեմ նաժիմի տակ, ճնշման տակ, երբ որ ինքը տես մշակում է օրենսդրական դաշտը։ Ավելի լավ այնպիսի դաշտ մշակել, որ հնարավոր մինիմալ, ու չեզոքացնել ռիսկերը անհնար է, ռիսկը 0 չի լինում որպես այդպեսին, բայց գոնե մինիմալացվի։ Ու նաև շատ իմ համար անհասկանալի է, որ այդտեղ փաստաթղթի մեջ ինչ-որ միջազգային փորձեր է վկայակոչվում, այսինքն գրած է, որ միջազգային փորձն է ուսումնասիրել, բայց առհասարակ գրած չի, թե որ երկրի միջազգային փորձն է, արդյոք այդ երկրի միջազգային փորձը կիրառելի է Հայաստանի համար, որովհետև մենք շատ ունենք այդպես դեպքեր, որ ասում են, չգիտեմ, վերցնենք անենք Իսրայելի պես կամ Սինգապուրի պես։ Մեր օրենսգրքերն էլ են այդպես մշակվում։ Կոնկրետ զբոսաշրջության մասին հեղօրենքը, եթե չեմ սխալում, Լեհաստանի զբոսաշրջության մասին հեղօրենքից է թարգմանած, ու ես հարասակ չեմ հասկանում մեր զբոսաշրջային համակարգը եւ ասենք ինֆրաստրուկտուրան եւ այլն ինչ կապ ունեն Լեհաստանի հետ։ Դա մոդել անորել էլի։ Ну, եթե ընդհանրել որպես վերջաբան նշեմ, հարկային պլանավորում եւ նմանատիպ բաներ կան ամբողջ աշխարհում եւ լինելու են եւ միշտ բիզնեսները, ինչու՞ չէ նաեւ ֆիզիկական անձինք փորձելու են հնարավորինս քիչ հարկեր վճարել։ Ու այս փոփոխությունները, երբ որ դու անում ես, այս կարգի փոփոխությունները ինձ թվում է երկարաժամկետում բիզնեսին մղում է ստվերի դաշտ։ Այսինքն հակառակ էֆեկտն է ունենալու։ Դրա համար պետք է երևի թե մի քիչ ավելի երկար մտածել, ինստիտուցիոնալ փոփոխություն անել, հուսանք որ սա փաստաթղթի դեռ սկզբնական տեսքն է, իրանք կաշխատեն իր վրա։ Տեղեկություն չունեմ, սրանից հետո նոր փաստաթուղթ չի եղել ու մենք ավելի բարվոք հարկային համակարգ կունենանք ու ավելի լավ փոփոխություններ կունենանք, վերջը շատ հաճախ է մեր հարկային օրենսգիրքը փոխվում։ Այսքան է, նյութը այսքանն էր, եթե ինչ-որ հարցեր կան, այս պահին կամ թեկուզ հետագայում մեր ունկնդիրներից ինչ-որ մեկը հարցեր կունենա, Անի Սոնայի միջոցով կարող եք կոնտակտային տվյալները վերցնել կամ ինչու՞ չէ գրել մեր Virtuos խորհրդատվական ընկերության Facebook-յան էջին ու մենք մեծ սիրով մեր հնարավորությունների սահմանում ձեզ կաջակցենք։ Հրավերի համար շատ շնորհակալ եմ, շատ հաճելի էր։ Չէ, ես մի հարց ունեմ նոր սահմանափակվենք։ Հարկային օրենսգրքում ասացիր, որ շատ շուտ են լինում փոփոխություններ։ Առհասարակ որպես բիզնեսով փաստաթի զբաղվող անձ, կասես ինչ բացասական հետևանքներ է դա ունենում։ Ասեմ, առաջին հերթին բիզնեսի համար շատ կարևոր կանոնն է կանխատեսելիությունը։ Իսկ մարդը երբ որ մտածում է ինչ-որ բիզնես սկսի, ինքը ինչ անում, ինքը դնում է, ենթադրում է եւ հաշվարկ անում։ Ինքը ինչ միջոց է ներդնելու, ինչ եկամուտներ է ստանալու, դրանից ինչ ծախսեր է կատարելու եւ վերջում ինչ շահույթ եւ ինչ հետեւաբար շահաբաժին է ստանալու։ Մարդը օրինակ բիզնես է սկսում հաշվի առնելով, որ չգիտեմ, առողջապահության ոլորտում եւ իր հաշվարկների մեջ ներառելով են ամեն ինչը, որ այդ ոլորտը ազատված ԱՀ-ից եւ մի հատ այսպիսի փոփոխության ուղղակի այդ ամեն ինչը միջիկ է դառնում ու ընդամենը 6 ամիս հետո կամ չգիտեմ 1 տարի հետո այդ փոփոխության արդյունքում մարդը պետքա
գործի բոլորովին նոր իրականություն է, որին հնարավոր է իր բիզնես մոդելը պատրաստ չի, որովհետև ինքը օրինակ 15% մարժայով աշխատում եւ պատրաստ չի 20% ավելի հարկ վճարել։ Ու առաջին ամենակարևոր հարցը դա որ բիզնեսի համար պետք է կանխատեսելիություն, իսկ հաճախ փոխվող հարկային համակարգը նույնիսկ դեպի լավը ինչ չէ։ Ոչ մի դեպքում կիրառելի չի, ոչ մի դեպքում օգտակար չի ու պրակտիկ չի։ Այսինքն Հայաստան ինվեստիցիա ներգրավելու համար գոնե ժամանակավորապես պետք է հարկային օրենսգիրքը հանգիստ թողնենք։ Ոչ թե պետք է հարկային օրենսգիրքը հանգիստ թողնենք, որտեղ հարկային օրենսգիրքը շատ փոխելու բան կա, ուղղակի պետք է մի հատ իմ կարծիքով ներգրավելով նաև բիզնեսին, չգիտեմ, իրավաբաններին եւ այլն լսելով նաև հասարակության կարծիքը մշակել մի հատ ոսկե միջին փաթեթ, բնականաբար միշտ էլ հարկային համակարգ թերություններ ունենալու է ու դա բոլոր երկրներում է այդպես։ Մշակել մի փաթեթ, որը մի քիչ ինստիտուցիոնալ լուծում կտա, այդ բառը հիմա շատ են օգտագործում, շատ բան տրենդի է, էլի։ Ու այսինքն երկարաժամկետում ինչ որ էֆեկտ կտա, որ բոլորը հասկանան, որ իրանք օրինակ եթե 3% ավել հարկ են վճարելու, դա ինչ որ միտեղ, ինչ որ մի օր իրանք թոշակին կամ չգիտեմ, սոցիալական ինչ որ փեքիջներին օգտակար է լինելու։ Ու այդ փոփոխություններից հետո գոնե սահմանել, որ օրինակ հիմա մեր մոտ հարկային օրենսգիրքով 3-րդ հոդվածի 5-րդ եւ 6-րդ կետերն է, թե չեմ սխալվում, սահմանված է, որ ընդամենը 6 ամիս հետո կարա ցանկացած վատ փոփոխություն, ու այնտեղ մի քիչ ուրիշ է կարգավորվում, հիմա բան չանեմ, տենց զատրուդնյաց չանեմ շատ։ Ընդամենը 6 ամիս հետո պետությունը կարող է որոշի որ շահութարկը 10%-ից դառնում է 40%, ու ընդամենը 6 ամիս հետո դա մտնի ուժի մեջ։ Այդ ժամկետն է պետք միանշանակ վերանայել ու ասել, որ փոփոխությունները, հատկապես այն փոփոխությունները, որոնք որ վատ թարացնում են մեր հարկային համակարգը, գոնե պետքա 3 տարի հետո ուժի մեջ մտնեն, չգիտեմ, 2 տարի հետո, այդ ողջամիտ ժամկետը պետքա, ես չեմ կարող ասեմ, չունեմ այդպիսի վերլուծություն, թե որն է, ասենք, մի տարին է լավ, 2 տարին թե 10 տարին, բայց միանշանակ դրույթ է, որը վերանայելու կարիք ունի։ Փոխկապակցվածության համակարգը վերանայելու կարիք ունի։ Շատ կան դրույթներ, որոնք կարելի է վերանայել, ու այդ վերանայման ամենալավ բանաձևը հենց բիզնեսը կտա, որը որ առօրյա կիրառում է եւ տուժում է։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Սոնա, եթե ունես հարցեր։ Հարցեր չունեմ, մերսի շատ, Համլետ ջան։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Հուսով ենք դեռ կհանդիպենք։ Շատ լավ, սիրով։